Այսօր մենք խոսում ենք արժեքների մասին եւ իհարկե ասենք թե ես հիշեցի այսպեսի մի բան 17-րդ դարում Հոլանդիայում շատ տարածված էր կակաչամոլությունը այսինքն մեկ սոխուկի համար ասենք ոսկու գին էին տալիս եւ այս նկարը ասենք թե տեսակի ծաղրանկարը ալեգորիա եւ այլն մի կողմում բանն է կակաչամոլն է մյուս կողմում նստած է բանը ֆինանսիստը ոնց որ դուք տեսնում եք ասենք թե Հոլանդիան նիհարում է որպես ալեգորիա իսկ ասենք այդ ֆինանսիստները չաղանում են կոպիտացած էլի նենց որ ասենք այդ բանն էլ է եւ իհարկե կարեւոր է նաեւ նրանով որ իհարկե մեր հասարակության մեջ շատ է գնում ու իմ կարծիքով այդ բանավեճեր արժեքների մասին իմ կարծիքով օրինակ ասենք այն ձևով ես որ կբացատրեմ արժեքը, իր համար ասենք թե ինչ որ բաներ նորություն կլինեն։ Սա Ինգելհարտն է, Ռոնալդ Ինգելհարտը, ինքը ծնվել է 34 թվականին, այս տարի մահացավ, ողորմի իրեն, բանը, ու ինքը 70-ական թվականներին գրեց այն մասին, որ մի հատ նոր սերունդ է զարմանալի առաջ եկել։ Որտեղ ինքը հիշում ասում է Քանի որ ասենք նախապատերազմական ժամանակը իր մանկությունն ու պատանեկությունը անցել, դե ասում բան ենք անում, մենք այդ ճարպի այդ զապասները ենք սարքում եւ այլն, որ հանկարծ ես իմին սկսի։ Ու հանկարծ ասում հայտնվեց այդ սերունդը, այդ 60-ականների, 70-ականների սերունդը, որոնք այդ նյութական բաների վրա ուշադրություն չեն դարձնում։ Եվ իրանք ասենք թե բան են, էլի ասենք ոնց ասեմ դες NPC բաններ, որոնք ես կասեմ, որ ոշան ինքնայերագործման արժեքներ, հասկանում եք ինչի մասինն է։ Այսինքն այդ հիպիների մասին որ լսել եք, ասենք դե նաև դրա մեջ, եւ ինքը ասեց որ 20-րդ դարում այդ շատ կարեւոր է, որ հանկարծ մարդիկ սկսեցին ապրել, չէ՞, ապահովված հասարակությունում իրենց համար արդեն դա կարեւոր չէ, իրենք չեն վախենում որ գնես վախսվող սկսին Եվ այդ առումով օրինակ ասենք թե ձեզ շնորհավորում եմ։ Ինչու, որովհետև օրինակ ասենք թե ձեր նախորդ սերունդը, գիտեք չէ, բանը դուք որ սերունդը ներկայացի չեք համարում։ Generation Z ակոշում դա այն սերունդն է, որ 94-95 թվականից հետո է ծնվել, մանկությունն արդեն ինքը հասկացել է այդ կոմպյուտեր հեռախոս այդ միջավայրի մեջ, եւ իհարկե ասենք թե Հայաստանի համար նաեւ շատ կարեւոր է, որ այդ խորը տրավման որ ասենք Հովանես Մարգարյանն ապրել խորհրդային միության փլուզումի ժամանակ եւ այլն ցուրտ ու մութ տարիներ ոնց որ Արթուրը Հա, բայց կներես Արթուրի համար դրանք ցուրտ ու մութ տարիներ էին եւ այլն շատերի համար երբ գիտեք Ինձ համար հաղթանակի տարիներ Հա եւ իհարկե ասենք թե դրա համար մենք կարծում ենք որ ասենք այդ generation Z-ը նույնպես մի հատ կարեւոր փոփոխություն կանի Այսինքն ինքը ինչ կանի այդ generation Z-ը, քանի որ ինքը ոնց են ասում ավելի ապահով մանկություն ու երիտասարդություն է ունեցել, ուրեմն կնշանակի ասենք իր համար նյութական արժեքների պակաս կարևոր կլինեն եւ ասենք հասարակության մեջ բան կլինի։ Եվ դրա համար ուզում ասեմ այն որ ես դες եմ դիմում, այլ ոչ թե բոլորին, դա շատ կարևոր է։ Խնդիրն է որ իհարկե ասենք թե նոր արժեքները ծնվում են ամեն մի նոր սերունդի մեջ Դա կապված իրար, ոնց են ասում, կեսական ով եք, բայց միջև որ դուք նախարար դառնաք, միջև որ դուք նախագահ դառնաք եւ այլն, իհարկե ասում եմ որոշ ժամանակ։ Դրա համար այդ Եվրոպայի ոչ նյութապաշտ սերունդը եկավ բավականին ուշ իշխանությամբ եւ այն ժամանակ արդեն սկսեցին այդ դեմոկրատական փոփոխությունները ամբողջ աշխարհում Եվ հետևաբար մենք կարող ենք ասել, որ ամեն մի սերունդից սերունդ անցնելուց հետո արժեքները որոշակի էվոլյուցիայի, բարեշարժման են ընթարկում։ Եվ այդ առումով ասենք սկսենք բանից, ասենք այն, չգիտեմ, նախնադարյան համայնական հասարակություն կամ ֆեոդալիզմից։ Այստեղ իհարկե ասենք թե դու գիտեք հաճախ է լինում սով, պատերազմ, տարբեր տեսակի աղետներ։ Դա պահանջում է, որպեսզի օրինակ ասենք թե այդ սոցիալական խումբը համախմբված լինի։ Որպեսզի կարողանա, ասենք թե, չգիտեմ, սովի ժամանակը, պատերազմի ժամանակ կարողանա գոյատևել։ Ուրեմն մենք կարող ենք ասել, որ իրենց հարկավոր է ուժեղ լիդեր, ուժեղ ղեկավար։ Որովհետև եթե դուք հասկանում եք, որ եթե սովը
անպայման պետք է երկրի մեջ թագավոր լինի, որ կներես, չգիտեմ, էլ իր ուժեղ ձեռքով ամեն ինչը ուրեմն բան անի։ Եվ իհարկե հարկավոր է, որ օրինակ ասենք թե ամեն ինչ խիստ լինի։ Օրինակ ասենք թե Անգլիայում գիտեք, մինչև 19-րդ դարի սկիզբը հավ գողանալու համար ձեռք էին կտրում։ Ու մինչև հիմա էլ ասենք թե իսլամական երկրներ կա, գողության համար օրինակ Աֆղանստանում ինչ են անում, ձեռքը կտրում են։ Եվ իհարկե ասենք թե երբ որ բանն մարդու կենսապայմանները սկսում են բարելավել, իհարկե ինքը ինչ որ կողմներ բավարարում է, եւ ինքը արդեն ասնում է, ասենք թե հաջորդ էտապին, հաջորդ իր այդ պահանջմունքներ, նոր պահանջմունքներ են առաջանում եւ ինքը ձգտում է դրանք բավարարել։ Եվ այդ առումով ասենք թե ես մոտորապես ասեցի, որ ուրեմն մոտորապես այդ հեղափոխությունը, որ մենք ասում ենք, դա շատ կարևոր է նաեւ արվեստի համար, որտեղ բանն է, արվեստն է, չէ՞, ինքը մի հատ բնագավառ է, որտեղ արժեքները շատ կարևոր են։ Օրինակ ես ձեզ բացատրեմ, ոնց պատահեց, որ հենց 60-ական թվականներին առաջացավ այն ինչ որ մենք ասում ենք contemporary art։ Միջև այդ modern art էր։ Դե modern art-ը գեղանկարչությունն է։ Հիմա ինչի համար, բայց գեղանկարչությունը դա գիտեք ինչ է, կտավ է, կտավի վրա դու նկարում ես, բայց հանկարծ երիտասարդ արվեստագետները, այսպես բունտարները հանկարծ հասկացան, ուրեմն չեն ուզում կանոններով գործել։ Ուզում են նենց բաներ անեն, որ օրինակ ակցիաներ են ուզում անել, այլ ոչ թե կներես նստեն այդ փակ արվեստանոցի մեջ ու կներես անդադ նկարը, բանն է, էլի։ Այսինքն աշխատանքը չի կարևոր։ Այլ կարծես ոնց են ասում, կարևորը միտքն է։ Իսկ աշխատանք կարծես թե ոնց են ասում, այդպես երկրորդական պլան մղվեց։ Բայց այդպես չի, օրինակ ասենք թե ես պետք է ասեմ, որ օրինակ ասենք թե դու գիտեք չէ, որ գոյություն ունեն ցիկլեր տնտեսական, այսինքն տնտեսությունը կարա բարելավի ու վատանա։ Օրինակ ասենք բանը, երբ որ ամերիկացիների դրությունը վատացավ, իրանք կներես մի հատ հիմար բանի պրեզիդենտ ընտրեցին Տրամպին։ Հա, այսինքն երբ որ մարդկանց նյութական վիճակը վատանում է, իրանք ասենք թե նու բռնապետ չես ասի Տրամպին, բայց ինքը շատ պահպանողական մարդ է, երևի գիտեք։ Նույնն էլ կարելի ասել Ռուսաստանի հետ, այսինքն ինչ կատարեց Ռուսաստանում, երբ որ 90-ականներին իրանց մոտ էր, չէ՞, մութ-ցուրտ տարիներ, իրենք բերեցին իշխանություն դրեցին բանին, ընկեր Պուտինին եւ այլն։ Այսինքն դա, բայց ոնց են իրանք ընտրում, որտեղ կներես սկսեցին ինչ-որ ուրիշ արժեքներ հանդես գալ, էլի։ Օրինակ ասենք Եվրոպայում երբ որ տնտեսական դրությունը վատացավ, պիտի չէ մեկնում մեկի վրա մեղք գցեց, մեղք գցեցին միգրանտների վրա։ Ինքը հարց հասկացավ, որ այդպես մատների վրա չի կարելի անել։ Հարկավոր է լուրջ հետազոտություններ կատարել ու հասկանալ, թե տարբեր երկրներ ինչպես են, ինչու են որոշ երկրներ մոտիկ, ասենք թե իրենց արժեքային համակարգով եւ ինչով են տարբեր։ Եվ դրա համար ինքը որոշեց ստեղծել քարտեզ։ Նու քարտեզի վրա գիտեք, ինչ են նկարում։ Այս երկիրը ստեղա գտնում են երկիրը ստեղա գտնում։ Բայց իսի հատուկ քարտեզ է, մշակութային քարտեզ։ Այսինքն որ երկիրը արժեքային այդ բանում գործեր գտնում։ Եվ ինքը երկու առանցքներ են արեց, ուրեմն գոյատևման արժեքներ, ընդդեմ ինքնարտահայտման արժեքների եւ Y առանցք ավանդական արժեքներ ընդդեմ աշխարհիկ ռացիոնալ արժեքների։ Եվ իհարկե ինքը ստեղծեց գծապատկեր եւ ինքը առանձնացրեց նաեւ հետարքին մի բան, առանձնացրեց գոտիներ։ Այսինքն կան երկրներ, որոնք մոտիկ են արժեքներով, կան երկրներ, որոնք հեռու են իրարից արժեքային համակարգով, ոնց որ ասում են հերթացույցով երբեմն։ Ուրեմն նախ եւ առաջ ավանդական արժեքները մենք փորձենք սահմանենք, ուրեմն շատ դեպքերում դա նշանակում է կրոնի կարևորություն։ Օրինակ ասենք թե իսլամական երկրները ավանդական երկրներ են, որովհետև իրենք չեն ընդունում աշխարհիկ չէ օրենքները, ամեն ինչ իրենց մոտ շարիաթով պիտի լինի։ Ուրեմն նա հեղինակությունները շատ կարևոր են, ասենք թե հեղինակությունների կարծիքը։ Մարդիկ ոչ թե ինքնուրույն պետք է մտածեն, այլ կներես, ոնց են ասում, ցեղի առաջնորդը կամ չգիտեմ, դե իրենց մոտ բեկեր ու խաներ են, ասենք իսլամական երկրների, եւ այդ բոլորը ասենք թե այդ նորությունները, որ
հայտնվել են Եվրոպայում, որոնք կապված են ազատության հետ, իհարկե ասենք թե մերժվում են, որպես իսլամին օրինակ անհարիր արժեքներ, եւ իհարկե ասենք թե շատ կարեւոր է, որ այդ երկրները, որոնք ավանդական երկրներ են, օրինակ ասենք չունեն քննադատական մոտեցում իրենց ազգի կամ ժողովրդի նկատմամբ։ Հակառակ իրենք համարում են, որ կներես ամբողջ աշխարհը, ոնց են ասում, բանը իրանցից է ծագում, ասես հասկանում ես ամեն ինչ իրենք են ստեղծել եւ այլն։ Ազգային հպարտության բարձր մակարդակ ունեն եւ եթե ասենք այդպես կրոնական չեն, ապա անպայման նացիոնալիստական էլի բաներ ունեն իրենց մեջ։ Աշխարհիկ արժեքները դա նշանակում է, որ մարդիկ կողնորոշում են ոնց են ասում ուրիշ տեսակի վրա, ոչ թե կրոնն է, չէ, հեղինակություն, որտեղ Կանտը ոնց էր ասում է բան, մարդիկ պետք է ինքնուրույն դառնան, չափահաս դառնան, բայց ասում է այդպեսին չի, քանի որ կրոնը մեզ թելադրում է ինչպես մտածել։ Ուրեմն աշխարհիկ արժեքները, դա այն արժեքներն են, երբ որ մարդը սկսում է ինքնուրույն մտածել։ Եվ այլն։ Եվ հետեւաբար ասենք թե Կանտի համար, ասենք շատ կարևոր է, որ մարդիկ ինքնուրույն են բանանում, կարծես որոշումներ կայացնում, այլ ոչ թե նայում են ուսուցչին, դասախոսին, կաթողիկոսին, չգիտեմ, մարզպետին եւ այլն եւ այլն։ Ոնց ուզում եք։ Ուրեմն աշխարհայացքը ոնց է փոխում։ Այսինքն կարելի է ասել, որ աշխարհիկ մարդը կողնորոշում է գիտության վրա։ Իր համար աշխարհը բացատրում է գիտությամբ, շատ կարևոր է։ Երկրորդ, այստեղ շատ կարևոր է, որ օրինակ աշխարհիկ արժեքների ժամանակ, օրինակ ասենք թե օրինակ սոցիալական ապահովություն, չէ՞։ Օրինակ հաշմանդամները պետք է փող ստանան, կամ ասենք թոշակառուները պետք է փող ստանան։ Կրոնի ժամանակ այդպես չի, կրոնի ժամանակ ասենք թե եթե դու բանը քո ծեր մորը ով պետք է պահի, կնես օպետություն չի պահի, կնես երեխաները պետք է պահի։ Բայց իրականում գիտեք, որ հաճախ են այսօր վադրությամբ թոշակառուցողները իրենց գործիներին օգնում, ուզում եմ ասեմ, այդպիսի բան կա, բայց պետք է հասկանաք, որ իսկապես ասենք թե այդ ամեն ինչը, այդ որ մարդը պետք է անպայման աշխատանքով ապահովված լինի, պետությունը պետք է ապահովի եւ այլն եւ այլն։ Ու կարծես պետք է լինի լավ բյուրոկրատիա, որպեսզի ոնց են ասում այդ սոցիալական ապահովման համակարգը գործի։ Երկրորդը ասենք թե նու կարևոր բաներ են։ Ընտանիք կազմել, կներեք, որ երիտասարդները կարողանան բաժանվել, առանձին ապրեն եւ այլն եւ այլն։ Այդ բոլորը ասենք աշխարհիկ արժեքների մեջ է մտնում։ Նու գոյատևման արժեքը իհարկե հետեւյալ։ Առաջին հերթին շատ կարևոր է ապրուստը։ Չէ՞, գոյատևման արժեքները։ Ուրեմն նախ եւ առաջ ասենք ոնց են ասում ոնց են ասում պիտի ձեր գլխին Ստալինը չերիկում։ Այսինքն պիտի լինի Ստալինը, որ մարդը ասենք իրեն ֆիզիկապես ապահովված զգա, որ ասենք չգիտեմ էլի, չկա ինչ որ կնես օլիգարխ իր դերքից իր բիզնեսը խլի եւ այլն եւ այլն։ Այսինքն այդ մարդիկ սիրում են բռնապետական որ լինի, որպեսզի իրենք ֆիզիկապես ապահովված զգան։ Բարձր իսկ դա նշանակում է, որ այդպիսի մարդը ոչ մեկին չի վստահում, որտեղ ինչի համար չի վստահում, ինչ է կարծում, որովհետև ինքը ուրիշի մեջ տեսնում է հետևյալ բանը, նու ֆիզիկական վտանգը հասկացեք, տնտեսական վտանգը, օրինակ ասենք թե արի ես հարևանից վատություն անեմ, քանի դեռ ինքը ինձ վատություն չի արել, նու կոպիտ ասած, դա կոչվում է վստահության, այդ երևի հակական բոլոր բաները, սերիալները, հիմնված են այդ անվստահության բանի վրա, էլի ասենք, այնտեղ գիտեք ընտանիքներ են, որոնք բան են անում, ամեն մի ընտանիք ուզում է մյուս ընտանիքին մի հատ վատություն անի։ Սա ինձ կոչվում է բանը հետամնաց հասարակության սկզբունքները, որտեղ հետամնացին հասարակությունները ոչ թե են պատճառը, որ կներեք ինչ-որ բան հերիք չի անում, այլ որտեղ կներեք այդպես անվստահություն գոյություն ունի իրար մեջ, քանի որ դուք արվեստագետներ եք, իհարկե ասենք, ձեր համար շատ հասկանալի է այն արժեքները, որոնք մենք անվանում ենք ինքնահարտահայտման արժեքներ։ Ուրեմն սուբյեկտիվ, ուրեմն բարեկեցություն։ Այսինքն ես ավելի լավ կներես բան դառնամ, արվեստագետ դառնամ, քան թե բիզնեսմեն։ Ժամերով կանգնեմ կներես, չգիտեմ, խանութում եւ այլն։
Ես ավելի լավ կարողանամ ինքնադրսևորվել, այսինքն չգիտեմ էլի, նույն սերտին գիտեք, շատ տիպիկ օրինակը, որ ժամանակակից երիտասարդությունը ինչքան է կարևորում այս ինքնաարտահայտումն ու ինքնադրսևորումը, կյանքի որակն է շատ կարևոր, ոչ թե քանակը, ոնց որ ասենք գոյատև բանում, այլ բանը։ Երկրորդը, այդ մարդիկ հաճախ հետաքրքրում են այնպիսի բաներով, որոնք անմիջապես առնչություն չունեն։ Օրինակ, ասենք թե գնում են սկսում են թռչկանի ջրվեժը պաշտպանել, կամ կներես, ասենք թե մեզ փող պետք չի, մեզ ոսկի պետք չի, բանը, այդ ամուսարը թույլ չենք տա շահագործեք եւ այլն եւ այլն։ Նու բավը զգացում է, որ էկոլոգիան, ասենք թե ասում է, ոչինչ, մենք պետք չի այդքան փող, ավելի լավ է օդը բնությունը մաքուր լինի եւ այլն, դա տիպիկ բանն է։ Իհարկե, ասենք, դա հանդուրժողականությունն է օտարերկրացիների, սեռական փոքրամասնությունների նկատմամբ, եւ իհարկե շատ կարեւոր է գենդերային հավասարությունը, շատ կարեւոր է, որովհետեւ ասենք, ոնց ասեմ ձեզ, միշտ աշխատանքի բաժանում գոյություն ունի։ Ցածր վճարվող աշխատանքները, որ պետք է կանայք կատարեն, բարձր վճարվողները տղամարդիկ, հասկանում եք, եւ այսպես ամեն տեղը, այսինքն բանն է, արդեն ես ասել եմ, քրտնաջան աշխատանքի շեշտադրումից դեպի երևակայություն եւ անդրժողականություն, դա ինքնաարտահայտման արժեքները, բայց ես ավելի կոնկրետ կառաջանանք, հիմա, ուրեմն Հայաստանում Ինգելհարտի այդ հաստատությունը սկսել չափումներ կատարել բանից, սկսած 97 թվականից, ոնց որ տեսնում եք, այնտեղ գրված են այդ արժեքները, ասենք ավանդականության արժեքներ, տեսեք Հայաստան հիմա ավելի ավանդական է, քան թե 1997 թվականին։ Աշխարհիկ արժեքները կներեք համարյա բանն են եւ այլն, հիմա էսի շատ լավ քարտեզ է։ Ես կուզենայի, որ դուք այս քարտեզին լավ նայեք։ Օրինակ, ասենք, բանն է։ Դուք Հայաստան ճարեցիք սա։ Եվ հիմա դուք կարող եք ասենք թե ասել արժեքային համակարգում մենք որ երկրներն ենք մոտիկ։ Ասեմ ձեզ, ուրեմն ոնց էր, օրինակ Ղազախստանին ենք մոտիկ, օրինակ ասենք Ռումինիային ենք մոտիկ, օրինակ ասենք մոտիկ ենք Թուրքիային, մոտիկ ենք Ադրբեջանին։ Տարօրինակ, իսկ հիմա նայեք, հա? Ովքեր մեզ թշնամի են իրենց ընկել մոտիկ։ Չծավտանը մենք իրար հետ ապրել ենք 500 տարի։ Դե նշանակում է, որ կներեք չի կարող լինել։ Երևանն կամ Բաքուն դրանք առանձին բաներ են, այնտեղ դրանք եվրոպական քաղաքներ են։ Բայց կներեք Մարտունին, ես Մարտունին որ կա, ասենք թե բանը տիպիկ իսլամական երկիր է, կներեք էլի։ Ես մի անգամ պոստեր գրել դրա մասին։ Սարա Ահմեդը պակիստանցի ուրեմն գիտնական հետազոտել է, թե ինչ է կատարում ընտանիքներում, եւ որ ասենք մարդը խոպան է գնում։ Եվ ինք ուրեմն պարզել է, որ ասենք երբ որ մարդը խոպան է գնում, փողը ոչ թե կնոջն աղարկում, մորը կամ հորը։ Եվ ասում է բանը, ուրեմն որ գնացել ենք Մարտունի, այնտեղ հարցեր ենք տալի, ոնց է։ Դե ասում պատման ասում է, որ ինչ ուղարկի փողը, բանն է իր մորն է ուղարկում, կամ հորն է ուղարկում եւ այլն։ Ինչ Պակիստան, ինչ Հայաստան։ Դե լավ ասում, բացառություններ լինում են, արահ ասում է, բացառություններ լինում են։ Ասում որ գաղտնի իրար հետ խոսում ենք, ասենք, ինք գաղտնից փող է ուղարկում։ Ուրեմն նույն դեպքին ասենք այդ պակիստանցին է պատմում, որպեսզի բան է լինում։ Այսինքն պրինցիպի չպիտի որ ասենք թե տարբերվեն, այդպես է, որովհետև եթե դուք հիշում եք, մենք շատ կարևորեցինք այն բանը, որ պատմությունը ինչպիսին է եղել։ Փաստորեն ասենք թե ոնց են ասում, ինչքան դժվար է եղել մեր համար, այնքան է դժվար եղել վրացիների կամ ադրբեջանցիների կամ թուրքերի համար, ես դեռ ասեմ էլի, որտեղ բերքատվություն չէ, չկա ոնց որ թե մարդը լավ ապրել է։ Ուշադրություն դարձրեք բաները, ուշադրություն դարձրեք, հա, ով երեխեք, հա, երեխեք, իսկ ճարեցիք Վրաստանը։ Այստեղ բանը, Վրաստանը, հա, եւ ինք իր արժեքներով շատ մոտիկ է Ինդոնեզիայի։ Դու գիտեք, չէ, որ իրանք շատ ավելի պահպանողականն են,
Ինչու համար են ավելի պահպանողական համարում, քան թե հայերը։ Որտեղ կներեք, մեր մոտ չեն հարգում կաթողիկոսին։ Իսկ Վրաստանում հարգում է։ Այսինքն դուք տեսնում եք, որ ամեն ինչը։ Հետո դուք շատ կարևոր է, որ դուք տեսնում եք աշխարհը բաժանված ինչ գոտիների։ Սա մշակութային գոտիներ։ Սա իսլամական գոտին է։ Սա լատինամերիկյանն է։ Տեսեք, լատինամերիկացիները ինչով են տարբերվում բանից, հայերից։ Այնտեղ կրոնը շատ մեծ ազդեցություն ունի։ Դրա համար իրենք ավելի պահպանողական են, քան թե հայերը։ Բայց ուշադրություն դարձրեք, սա կոչվում է ինքնաարտահայտման։ Իրենք ավելի ազատ են ինքնաարտահայտման մեջ, քան թե հայերը։ Նո դա լավ զգացում եք, որովհետեւ եթե համեմատում հայկական բարերի լատինամերիկյան բարերի հետ, իսկ դա հասկանում եք, որ ինչ է ոնց է։ Սա որ 2020 թվականի քարտեզն է, այն մի քիչ ավելի հին քարտեզ է, բայց ու ասենք ուրիշ տեսակի գոտիներ են։ Ինգել հաղթի կարծիքով ուրեմն մարդկությունը երկու անգամ փոխել է իր բանը, արժեքային համակարգը։ Մեկը արդեն նշեցինք, արդյունաբերական հեղափոխություն։ Երբ որ տեղի ունենում արդյունաբերական հեղափոխություն, բանն է լինում։ Արժեքային համակարգը փոխում է, այսինքն կրոնի նշանակությունը իջնում է եւ աճում է բան, ասենք աճում է աշխարհիկ արժեքների նշանակությունը։ Հայաստանը ոնց էր, գիտեք, լուսավորականներ, Աբովյան լինի, այնտեղ Նալբանդյան եւ այլն, այսինքն այդ մարդիկ աշխարհիկ արժեքների կրողներ էին եւ այլն, եւ այդ ժամանակը, որ ասենք թե կառուցվում է Շուստերի գործարանը, կոնյակի եւ այլն, բայց իհարկե ասենք դա դեռևս շատ սահմանափակ է մնում։ Այդ որ ասում են լուսավորականություն, այդ դրա մասին գիտեի մենակ Ստամբուլում ու Թիֆլիսում։ Գյուղերում իհարկե չգիտեի դրա մասին։ Իսկապես, ասենք արժեքային համակարգը Հայաստանը փոխվեց, երբ որ Հայաստանը սկսեց դառնալ ուրեմն արդյունաբերական երկիր։ Հայաստանում օրինակ ուշ սկսեց արդյունաբերականացումը 50-ական թվականներից։ Եվ գիտեք, Երևանում գործարանները երբ են սարքել, 50-ական, 60-ական թվականներին, նույնիսկ 70-ական, եւ այլն։ Հենց որ դառնում են արդեն, այսինքն նոր ձևի կյանքը ծնում են նոր տեսակի արժեքներ, որոնք տարբերում են, ասենք, բանը, ոնց են ասում, այս քաղաքացիները ասելու համար, որ իրանք ուրիշ արժեքներ ունեն, ասում են գեղցի են։ Դե կներես իսկ մտավորականները, որ բանվորներից տարբերվում են, ինչ են ասում, ասում են ռաբիզմ։ Եվ այդ առումով պետք է ասեմ ձեզ, որ օրինակ ասենք, թե մենք պետք է հասկանանք, թե ովքեր են մեր արժեքները ձևավորել։ Այսինքն, տեսեք Ռաֆին կամ Նալբանդյանը ինչքան են գրել եկեղեցու դեմ։ Այսինքն, իրենք պայքարել են աշխարհիկ արժեքների համար։ Շատ կարևոր է, որ նաև արդյունաբերականացման հետ, նաև շատ կարևոր է, որ երկրում կարևոր լինի փիլիսոփայությունը ու գիտությունը։ Օրինակ Հայաստան փիլիսոփայություն չկար, բայց սովետական ժամանակ արդյունաբերությունը որ զարգացավ, ուրեմն մի քանի 100 գիտահետազոտական ինստիտուտ հիմնադրվեց։ Բան Միջովանում էլ կար, եթե հիշում եք։ Իսկ դա նշանակում որ մարդը որ գիտության զբաղվում է, իր արժեքային համակարգը փոխում է, գիտությունը շատ կարևոր է։ Փիլիսոփայությունը գիտեք ինչի համար է կարևոր։ Որտեղ փիլիսոփայությունը նու իրանքից բան, կա չէ սոցիալական փիլիսոփայություն եւ այլն։ Այսինքն ինքը փաստորեն բան է տալիս։ Մտավորականի համար, ասենք կրոնական աշխարհայացքի փոխարեն ինչ որ պատկերացում է տալիս, չէ՞, որտեղ ասենք 70-ականներին Հայաստանում չգիտեմ, գիտեք թե չէ, շատ տարածված էր Սարտրի եւ Քամբյուի էգզիստենցիալ փիլիսոփայությունն են շատ կարծում։ Ուրեմն, երբ որ դուք նայում եք քարտեզին, դուք արդեն հասկանում եք, որ բոլոր երկրները կարելի է բաժանել 4 տիպի երկրների։ Օրինակ ասենք, քանի որ գոյություն ունի սովետական միություն, սովետական միությունում եկեղեցին արգելված էր եւ ինքը արդյունաբերական երկիր էր, դրա համար կարող ասենք հետեւյալը, որ օրինակ ասենք պետք է որ ինքը աշխարհիկ արժեքներ, չէ, գերակաշռեն ու գոյատևման։ Գոյատևմանը չի համար, որտեղ կներես KGB-ից կարող է գային բռնեին տաներին, կամ ասենք միլիցիան կարող է գալ անկապ տեղը բռնել ու տաներ ծեծել եւ այլն, հասկանում եք։ Անձնական ապահովության բացակայություն, ծածկի ապահովություն եւ այլն։ Այդպիսի երկրներն Ռուսաստան, Բուլղարիա, Ուկրաինա, Հայաստան, ես դրանց եմ թվարկել։
Կան հասարակություններ, որոնք ունեն բարձր միավորներ, այսինքն ավանդական են, իրենց համար շատ կարևոր է գոյատևումը։ Զիմբաբվե, Մարոկկո, Հորդանան, Բանգլադեշ եւ այլն։ Ուրեմն պետք է ձեզ ասեմ, որ օրինակ ասենք Ամերիկայի Միացյալ Նահանգները շատ առանձնահատուկ պետություն է։ Ամերիկյան կինոներ տեսել եք։ Ուրեմն պետք է հասկանաք, որ օրինակ ասենք թե Ամերիկայի Միացյալ Նահանգները ոնց են ասում, ինչով է տարբերում Ֆրանսիայից կամ Շվեդիայից։ Բնակչության մեծամասնությունը նախ եւ առաջ հավատացյալ է։ Սևերի ասում 99% կարելի ասել, կամ մուսուլման են կամ քրիստոնյա, բայց բոլորը բան հավատացյալ են։ Այն հա դե գիտեք ասենք թե ամերիկյան սիմվոլը որն է։ Ամերիկյան սիմվոլը որն է։ Մալբորո չէ։ Չէ, դոլարը չէ։ Չէ, նկատի ունեմ կերպարը, կովբոյը, կոպիտ հայերեն ասած չոբանը։ Դրա համար ասենք թե դուք տեսնում եք այդ օրինակների վրա, որ իսկապես Միացյալ Նահանգները բավականին ավանդական երկիր է հանդիսանում, որքան է զարմանալի լինի։ Հա։ Եվ այդ առումով օրինակ ասենք Իռլանդիա, որտեղ կաթոլիկ եկեղեցին շատ կարևոր է, գիտեք չէ բանը, կաթոլիկ սրբերի մեծամասնությունը բան իռլանդացի է։ Հա, մեծ սուրբ լինել Իռլանդիայի մասնագիտություն է դարձել։ Հա, եւ այլն, եւ իհարկե ասենք թե այն որ մենք ասում ենք արևմտյան արժեքներ, դա բանն է, Ճապոնիան, Սկանդինավյան երկրներ, Գերմանիա եւ այլն։ Քարտեզի վրա դուք տեսակ եք երկրները։ Մի հատ էլ նայեք ինձ հավես քարտեզը։ Ահա։ Ուրեմն դուք տեսնում եք, որ ամենա բանը, աթե չէ, լավ է, ամենա բանը աշխարհիկ երկրները, դրանք սկանդինավյան երկրներ։ Չէ, հա? Սպասեք, այն ծայրին է, բայց ինձ հայկանաչը, ուրեմն ընդեղ բանն է, ինքնարտահայտման արժեքներ մեծ են, բայց տեսեք, ինչու համար մենք հասկանում ենք, ինչու համար օրինակ ասենք թե հեռավոր արևելյան երկրները Կորեա բանման, այդքան առաջընթաց են կատարել, տեսեք ինչքան լավ ցուցանիշներ իրանք ունեն, ոնց որ ասում են, եւ այստեղ հարցը առաջանում, բա մենք ինչի ենք այստեղ նստել, հարևան երկրները իրար վրա ազդում են, եթե օրինակ ասենք թե, չէ, 4 երկիր է Հայաստանին շրջապատում, եթե շրջապատող 3 երկրներից 4 երկրներից 3-ը լինեն դեմոկրատական, Հայաստանը կլիներ դեմոկրատական, որտեղ հասկանալի է այդ առումով էլի։ Եթե ասենք Շվեդիայի հարևանները Թուրքիան ու Ադրբեջանը լինեին, կամ կարծում որ այնտեղ կներես մարդիկ կուզենային ինքնարտահայտվել։ Ուրեմն այստեղ հիմնական արդյունքներն են տվել, ես ուղղակի եթե խոսել եմ, ուրեմն մենք արդեն ասացինք, որ ագրարային հասարակությունը չէ որ արտոնաբերական անցնում, ուրեմն բանն է լինում այդ որ անցում է կատարում աշխարհիկ արժեքների։ Նո Հայաստանի օրինակը ձեր համար, ասենք, լավ բարձ է, եւ իհարկե ասենք թե երկրորդը կատարվում է, ուրեմն Ինգլհարտը ցած մի գիրք ունի։ Modernization and postmodernization։ Այսինքն ինքնարտահայտման արժեքները ես ոչ որ սկսում են կարևորվել, դա կոչվում է postmodernization, իա բառերով ասած էլի։ Ահա։ Ուրեմն ինչի համար, որովհետև ինչ բան է պոստմոդեռնիզացիա, ոնց կբացատրեք, ինֆորմատիզացիա կամ էլ ուրիշ ձևով անցում, ուրեմն արտոնաբերականից գիտելիքի հասարակությանը։ Եվ իհարկե ասենք թե մենք հետո ես ձեզ բացատրեմ թե ինչի համար են ձեզ են պատմում այս բոլորը, օրինակ կարող եք գնալ ուրիշ տեղ ասել, ուրեմն մշակութային գոտիների մասին ասացինք, որ ամեն մշակութային գոտին գոյություն ունի, որովհետև դրանք ունեն իրար մոտիկ պատմություն։ Օրինակ ասենք բանը, չէ՞, հյուսիսային Եվրոպայի բոլոր երկրները լյութերական երկրներ են։ Ասենք Շվեդիան, Ֆինլանդիան, չգիտեմ, Նորվեգիան, Իսլանդիան եւ այլն եւ այլն։ Բայց այստեղ մի հատ կարևոր բան կար, որ օրինակ ասենք անպայման պետք է շենք։ Կա արդյոք հասարակության ներսում, ուրեմն արժեքային տարբերություններ։ Նու քաղաքացի գեղեցի նշեցինք, որ իսկապես գոյություն ունի։
Բայց ընդհանրապես ոնց են ասում, պետք է ասեմ, որ այդպիսի բան չկա, ցավոք սրտի, որովհետև ոնց ասեմ դες էլի, յուղում ապրողը կարող է կներեք ավելի տենց բան լինի, եթե ինքը բարձրագույն կրթություն ունի։ Հակառակը, եթե ասենք միջնակարգ կրթություն ունի քաղաքացի աղջիկ կամ տղա, ինքը կարող է կներեք ավելի ավանդապահ լինի, կամ ասենք թե Աստծուն ավելի շատ հավատա, տիպը տենց բան է։ Հա։ Ուրեմն նախ եւ առաջ ինքնաարտահայտման արժեքներ։ Եվ հիմա մենք պետք է անցնենք ինքնաարտահայտման արժեքներից էմանսիպացիոն արժեքների։ Ես արդեն արվեստի օրինակով ձեզ բացատրեցի, որն է ուրեմն ինքնաարտահայտման արժեքների եւ բան արժեքների էմանսիպացիոն արժեքների տարբերությունը։ Դա բանն է, ազատության ավելի բարձր աստիճան։ Օրինակ ձեզ ասեմ։ Մոդեռնիզացիայի ժամանակ կա ազատություն, ճիշտ է։ Այդ ազատությունը ինչու՞ն է կայանում։ Կայանում է, որ օրինակ ասենք բոլորը հավասար են, չէ՞, եւ ասենք գնում են ընտրությունների։ Հա, բայց օրինակ ասենք տեսեք ոնց է։ Ինչ է կատարում։ Մարդիկ նստում են, տելևիզորով նայում են, ասենք ով ինչ խոսեց, հարաբաց տեսար Պետրոսը Երիկոց շշեց, կամ բան։ Հա, նու ճիշտ հասկացեք, որ ասենք թե սա քաղաքականության մի ձև է։ Մյուս ձևը, որ ես ես բացել, օրինակ էկոլոգիական։ Մարդը չի ուզում նստի սպասի, որ օրինակ ասենք կառավարությունը ինչ որոշում կընդունի, ամուսը շահագործեն, թե շահագործեն։ Ինչ ցանկություն առաջանում։ Մասնակցություն։ Այսինքն մենք կարող ենք ասել, որ այդ էմանսիպացիոն արժեքների հայտնվելը դա նշանակում է պոստմոդեռնիզացիա։ Այսինքն, որ մարդիկ ուզում են մասնակցություն ունենալ։ Ուզում են իրենց արվեստը մասնակցային դարձնել, հասկանում եք։ Օրինակ սթրիթ արտը դրա լավ օրինակ է, որովհետև դու կարող ես տանել ինչ-որ գալերեայում ցուցադրել, նո մի 10 հոգի կգնայի կգնա, բայց դու այդպես ինչ ես ուզում ես ցույց տաս, ինչքան վարպետ արվեստագետ ես էդի իհարկե լավ կողմը, բայց նաև դու ուզում ես կիսվես բոլոր մարդկանց հետ, որովհետև դու մտածում ես ոնց որ Յոզեֆ Բոյսն էր ասում, Բոյսը գիտեք ինչ էր ասում, ասում է բոլոր մարդիկ արվեստագետներ են, բայց ինքը նկատի չուներ, որ բոլորը իրան նման լավ են նկարում, չնայած ինքը 60-ական թվականին դադարեց արդեն նկարել, ակցիաներ անում։ Ինքը ասում էր, որ հասարակություն սարքելը դա ոնց որ քանդակ անելն է։ Ուրեմն մարդու հիմնական տաղանդը այն է, որ կամ կարելի է ապրել կներես ուրիշի սարքած տանը, կամ դու կարող ես քանդակագործ լինել եւ ինքդ սարքել քո տունը։ Այսինքն մարդը այդ առումով արվեստագետ, որտեղ դու կարող ես ասենք թե բայց այդպես չի պատահում, մի տաղանդ ունենում է մարդը, երկելու բարելու բանման, բայց հարցը դրա մեջ է, հարցը հենց Բոյսի ասած հենց այդ բանը, որ մարդիկ ստեղծագործ պետք է լինեն քաղաքականության մեջ։ Այսինքն ոչ թե ոնց են ասում, ուրիշի տանը ապրեն, վարձով լինել, այլ կնես սեփական բանը քանդակ է, դա բանում էր ինքը սոցիալական քանդակ։ Մենք ոչ թե սարքում ենք, ոչ թե շինարարություն ենք անում։ Ինքը պետք է բան անի, արվեստի գործ լինի, ասենք սոցիումը։ Այսինքն ոնց ասում, այն որ բան։ Այո, այո։ Կյանքի կերտելը։ Նախ եւ առաջ հենց այդ բանը, որ օրինակ ասենք թե որ մենք խոսում ենք քաղաքացիական հասարակություն, քաղաքացիական հասարակությունը ոնց ասեմ, չկար։ Միջև էմանսիպացիոն արժեքները, դե ֆակտո։ Բարձր բոլորը քաղաքացի են եւ այլն եւ այլն։ Բայց ոնց էր։ Հա։ Ոնց էր, օրինակ ասենք լրագրողը գալիս էր ու ասում էր, այս գյուղում այսինչ խնդիրներ կան եւ այլն եւ այլն։ Այսինքն մարդը ոնց որ կներես իր միտքը վստահում է դեպուտատին, այնպես էլ վստահում է լրագրողին եւ այլն եւ այլն։ Բայց հետո մարդիկ հասկացան, որ ես ուզում եմ մասնակցեմ քաղաքականությանը եւ այլն։ Ուրեմն շատ կարևոր է կոսմոպոլիտ կողմնորոշումը, չգիտեմ կոսմոպոլիտ գիտեք ինչ բան է։ Ինքը երկու բառից է բաղկացած,
կոսմոս եւ պոլիս։ Պոլիս գիտեք ինչ նշանակում։ Չէ։ Դա նշանակում է հասարակություն։ Հասարակություն, իսկ կոսմոս նշանակում է տեզեկ։ Այսինքն մարդը երկու արժեքներ ունի, համամարտկային եւ պոլիս։ Եվ ասենք հարգանք հասարակության արժեքների նկատմամբ։ Համամարտկայինը հարկավոր է զուգորդել բանի հետ, էլի ազգայինի հետ, կոպիտ ասած, որտեղ պոլիսն այն նշանակում է ազգ, ազգային պետություն։ Ահա, ուրեմն ինչ օգուտ կարող են տալ էմանսիպացիոն արժեքները, որտեղ մենք, եթե ինչ-որ մի գործ այստեղ անում ենք, ունենք շատ լավ բանն է գեղանկարչությունը, որտեղ մարդը ինքնարտահայտվում է։ Կներեք ասենք թե դիզայնն էլ շատ ստեղծագործական կարող լինի եւ այլ ինքնարտահայտվում է։ Բայց էմանսիպացիոն չի, կանոնները շատ են այնտեղ, հասկանում եք, սահմանափակումները շատ են։ Իսկ ես ուզում եմ գործեմ առանց կանոնների։ Հասկանում եք, սեփական կանոններով։ Ես չեմ ընդունում քաղաքական կուսակցությունների։ Ես իմ սեփական կանոնները կնարեմ քաղաքականության համար։ Իմաստը դրա մեջ է։ Ոնց որ ես ասեցի, բայց ստեղծագործական մարդիկ, որոնք էմանսիպացիոն արժեքներ են գրում, այնոնք ստեղծագործ ասելով ես նկատություն եմ մենակ նկարիչ կամ երաժիշտ։ Որտեղ մարդը կարող է ստեղծագործական լինի էկոլոգիական շարժման մեջ լինելով։ Տարբերություն չկա։ Ամեն մեկը իր համար ոնց են ասում տաղանդը ոչ թե աստծություն ստանում, տաղանդը մարդը իր մեջ պիտի ստեղծի։ Նու եւ այլ։ Եվ իհարկե շատ կարևոր է, օրինակ ասենք թե էմանսիպացիոն արժեքները գրողները եթե չլինեի, բարձ բան է, որ օրինակ եթե կարծում եք, որ նույն Հոլանդիայում, չէ, դեմոկրատիա կվերանար։ Որովհետև այնտեղ կան պահպանողական մարդիկ, որոնք ասենք բան են անում, ասում են մեր երկիրը փչացնում եք, բերել եք կնեք թուրքերով ու չգիտեմ բաներով լցրել եք մեր երկիրը, այս կողմ մենք կողմ եւ այլն, դա չկա։ Ինչ մեր կոնֆլիկտը ազերիների հետ, ինչ հոլանդացիների կոնֆլիկտը ասենք թե այդ արաբների ու թուրքերի, իսլամների հետ, իսլամյա միգրանտների հետ կապ ունեն։ Այնտեղ կան շատ ուժեղ ազգայնականներ, որ օրինակ գնում են ու ասենք վառում են միգրանտների տները։ Քարտեզից դուք տեսաք, որ դա մեծագույն խնդիր է, որովհետև աշխարհը որ բաժանված է այդ 4 գոտիների, դուք գիտեք այդ գոտիները իրար չունեն։ Որովհետև ոնց են ասում իսլամ աշխարհը ոնց են ասում այդ անկյունագծով որ նայեք, չէ՞, ասենք Ռուսաստանը չունի Ամերիկա, Եվրոպայի հետ, Ամերիկայի հետ կամ ասենք, չգիտեմ, Լատինական Ամերիկան չունի բանի հետ, Միացյալ Նահանգների հետ եւ այլն, կամ իսլամների եւ այլն խնդիր է։ Բայց ընդհանրապես հենց դա է որ օրինակ ասենք կրթությունը, գիտությունը եւ արվեստը շատ կարեւոր է, էլի։ Ասենք դրանք այն միջոցներ են որ մարդիկ իրենց համար կարան բացահայտեն այդ նոր արժեքները։ Եվ դրա համար ասենք կրթված իսլամները, ասենք արդեն բան են անում, ասենք ավելի տենց խուսափում ավանդական արժեքներից, ավելի շեշտը դնում են ինքնարտահայտման վրա եւ այլն։ Բայց պետք է ասեմ ձեզ մի բան։ Եթե դուք հայ եք, ինչքան առաջադեմ հայ լինեք, այնուամենայնիվ ձեր բաները, քանի որ միջավայրը արդեն գոյություն ունի, ասենք դուք պակաս էմանսիպացված եք, պակաս ազատագրված եք, քան թե եվրոպացիները։ Որտեղ միջավայրը բան անում, այդ տարբերությունները ոնց են ասում, լողոզում, հա։ Հիմա այստեղ իհարկե ասենք թե քանի որ արժեքների մասին խոսել, բայց պետք է իմանաք, որ արժեքները կոնկրետ բաներ են։ Չէ՞։ Օրինակ Միլտոն Ռոքիչ։ Ինքը բանն է, այս լեհական հրեա է, ինչպես բոլոր հոգեբանների, այսինքն հոգեբանների մեծամասնությունը, եւ իհարկե ասենք թե Ռոքիչը հոգեբան լինելով, գիտեք չէ, կան ինտելեկտի թեստ, լսել եք, կան ասենք խառնվածքի թեստ, Ռոքիչի հայտնագործությունը որն է, որ ինքը մի հատ համակ բան ունարեց, թեստ ունարեց, որպեսզի մենք կարողանանք իմանալ, ուրեմն բանն է, ինչ են ասում, որ մարդը ինչ տեսակի արժեքներ ունի, եթե ձեզ համար հետաքրքիր, դա խաղի նման մի բան,
դա խաղի նման մի բան է, եւ այդ առումով նախ եւ առաջ ասենք ինքը ինչ հայտնաբերեց, որ պարզվեց, որ արժեքների քանակը անվերջ է, շատ կոնկրետ է, ոչ քանակը կա, իհարկե տարբեր հետազոտողներ տարբեր թիվ են ասում, ուրեմն բոլոր մարդիկ ունեն նույն արժեքները, զարմանալի է, չէ՞, դες թվում։ Այսինքն, հա, ես սիրում եմ ազատությունը, բայց ցավոք տանը ընտանիք պիտի պահեմ։ Կներեք էլի, այսինքն հարցը ոչ թե այն բանի մեջ է, որ մարդը չի սիրում ազատություն, հարցն է, որ ինքը կարևորություն է տալիս ինչ-որ մի արժեքին, մյուսի նկատմամբ եւ այլն։ Եվ իհարկե ասենք, թե այդ բոլորը հա, այսինքն եթե ես ընտանիք եմ սիրում, իհարկե ասենք, թե կնունք ու ծնունդ էլ կսիրեմ, կներեք, հարսանիք ու կնես մոմ բառել էլ կսիրեմ եւ այլն եւ այլն։ Այսինքն եթե մարդը պահպանողական է, ինքը ընդունում է մյուս արժեքները, բայց իրանց ավելի ցածր տեղ է տալի։ Հետո իր մոտ այդ ամեն ինչը, ասենք համակարգված ձևով կարելի ասել մարդը ավանդական տիպի է, էմանսիպացիոն տիպի է, մարդը սիրում է ինքնարտահայտվել թե ոչ։ Ուրեմն երկու տեսակի արժեքներ գոյություն ունեն։ Արժեքների մի տեսակը ցույց է տալիս, թե դուք ինչ նպատակներ ունեք։ Որտեղ օրինակ ասենք, ոնց ասեմ, դուք ուզում եք արվեստագետ լինել, ինչի համար։ Որտեղ արվեստը ձեր համար արժեք է հանդիսանում։ Հասկանում եք, եթե դու համարեք անարժեք, իհարկե ասենք չեք զբաղվել արվեստով։ Օրինակ ասենք վերջնական նպատակներ, մարդը ձգտում է երջանկության։ Եվ այլն եւ այլն։ Գործիքային արժեքները, դրանք ինչպիսին է մարդը պիտի լինի, օրինակ մարդրազնի պիտի լինի, թե ինչ լինի, չգիտեմ, ճարպիկ պիտի լինի, թե ոնց պետք է լինի եւ այլն եւ այլն։ Այսինքն տերմինալային արժեքներ, մասը չէ տերմինալային արժեքներ որոնք են։ Ինչ նպատակներ ենք մեր առաջ դնում, դառնալ իմաստուն, դառնալ երջանիկ, չգիտեմ, դառնալ ապահով եւ այլն եւ այլն։ Ես այստեղ գրել եմ այդ բաները ու ուրեմն ոնց որ դուք տեսնում եք, չէ՞, այդ բաները նպատակի արժեքներ 18 հատ են։ Եվ իհարկե ասենք թե ինքը համարում որ բոլոր մարդիկ նույն բաներ ունեն, եթե մենք անենք գործիքային արժեքներ։ Օրինակ ասենք կենսասերություն, անկախություն եւ այլն, ինքնատիրապետում, քաջություն, էսելը լայնախոհություն, ամուր կամք, դες բաները գրում։ Հա, չէ, դա բանն եմ ասում, նույնիսկ մենք քանի որ թեст չենք անցկացնելու, հա, քանի որ թեст չենք անցկացնելու, բայց նորից եմ ասում, շատ հետաքրքիր է, ասենք թե հասկանալը, այն առումով, որ իսկապես քո համար ինչն է կարևորը։ Այսինքն ինչպեսի մարդ ես ուզում դու դառնաս, գործիքային արժեքներ եւ ինչ նպատակներ ունեն քո համար, որովհետեւ ոնց են ասում, ինքնաճանաչում, այսինքն ինտելեկտը դες ցույց է տալիս դեր կարողությունները, այնտեղ բնավորություն ցույց է տալիս թե ինչպեսի մարդ եք, արժեքային ինչպեսի բաներ ունեք, բայց ես հիմա ուրեմն մարդ կա որ օրինակ ասենք թե իր համար մասնագիտությունն է կարևոր, չէ՞։ Մարդ կա որ իր համար մասնագիտությունը չի կարևոր։ Ինքը իր կյանքը ծառայեցնում է ուրեմն ընտանիքին, անձնական ոլորտի վրա ինքը կենտրոնացած եւ այլն։ Կան էթիկական արժեքներ, հաղորդակցության արժեքներ, ճիշտ է։ Այսինքն օրինակ ասենք մեկը ուզում ազնիվ լինի, մեկը ուզում է որ ընկերները հարգեն իրեն։ Հասկանում եք։ Մեկի համար շատ կարևոր է ասենք թե շփումը, բանը, մեկը ուզում է որ լայն մտահորիզոն ունենա եւ այլն եւ այլն։ Այսինքն երբ որ թեստը անցկացնում է, դու պիտի հասկանաս, այս մարդը ինչ է ուզում։ Այսինքն արժեքներից անցում պիտի կատարվի թեստը անցնելուց հետո պիտի որոշի արժեքային կողմնորոշում արդեն։ Որտեղ ոնց որ ասեցինք, բոլորն էլ բանը սիրում են։ Հիմա այդ որ տալիս են այդ 18+18 դուք վերջում եք դասավորում եք, էլի, այսինքն կարտեշկաները դասավորում եք։ Սա առաջի տեղ, սա երկրորդ տեղ։ Կարտեշկաները պիտի առանձին լինեն, լսում եք, որպեսզի դուք հանգիստ ասենք թե չէ,
Էսի թող լինի 4-րդ տեղում, լավ, էսի թող գա 5-րդ տեղը եւ այլն եւ այլն։ Դեռ ձեր համար խաղակ։ Անցյալ դարի կեսերին հոգեբանները սկսեցին հարց տալ։ Գիտեք, ոնց է մարդը ասեն խելացի դառնում։ Դպրոցում դասեր անգլերեն սովորում եւ այլն։ Բայց ոնց է մարդը հասկանում ինչ է չարն ու բարին։ Այսինքն ոնց է զարգանում մարդու մոտ այդ չարի բարու զգացողությունը, որ մենք ասում ենք, ինչ ենք ասում, բարոյական զգացում հանդիսանում, այսինքն մի բան եմ ճարել։ Ուրեմն նախ առաջ եւ բան կա, մի շատ լավ մարդ կա, Կոլբերգ, հոգեբան, հոգեվերլուծող, ուրեմն կներեք ես ձայնին ցույց տամ, Լորենս Կոլբերգ, 87 թվականին է մահացել, ինքնասպանություն է գործում, ասեմ ձեզ։ Հա։ Ուրեմն եւ ինքը պարզվեց, որ մարդը իր բարոյական զարգացման մեջ, գիտեք չեն համար, բանը, ինքը գնաց հետազոտությունների համար հասարակածային Աֆրիկա, այնտեղ ծանր հիվանդություն ստացավ եւ արդեն չէր դիմանում, ուշում էվտանազիա արեց, պաստորեն։ Հա։ Ոյ, բաների, ողնաշարի, չեմ հիշում, հա, տենց, ինչ-որ վիրուսային բաներ, որ ազդել էր, ինքը ուժեղ ցավեր ուներ, հա, կարճ ասած, ուրեմն նախ վար ինքը պարզեց, որ կարելի առանձնացնել մարդկային բարոյական զարգացման մեջ 6 աշխարհ, գիտեք չէ, օրինակ ասենք, թե Յունգի մոտ խառնվածքը 4-ը, չէ, ինտրավերտ, էքստրավերտ, սանգվինիկ, բացվինիկ, խոլերիկ, հա, եւ այլ, ուրեմն դա ես կարևոր եմ համարում, որպեսզի դուք նայեք, եւ ինքը շատ հետաքրքիր, ասենք, ձև հնարեց հասկանալու համար մարդուն, եւ իհարկե ասենք, նախ առաջ ինքը գնաց հասարակածային Աֆրիկա, գնաց ասենք Թուրքիայի հեռավոր գյուղեր, կամ ասենք, չգիտեմ, Չինաստանի ինչ-որ գյուղեր, հասկանալու համար արդյոք ասենք, թե մարդիկ տարբեր առեկային ասենք մոտեցումներ ունեն, թե մարդիկ, ոնց են ասում, մարդկությունը միասնական է, ինչպես ասում են, ուրեմն, եւ ինքը ասենք, թե աշխարհի տարբեր, ինքը ցույց տվեց, որ ասենք, թե բոլոր հասարակությունների մոտ նույն արժեքներ ունեն, հասկանում եք, չէ՞, օրինակ օրենքները եւ նորմերը, խիղճը, սեփական զգացումները արտահայտելու կարողությունը, հեղինակությունը, քաղաքացիական իրավունքները, պայմանագիրը, ոնց ասում, խոսք ես տվել պիտի կատարես, ձեռք ես տվել պիտի քայլես, շախմատ, եւ այլն, փոխադարձ վստահությունը, արդարությունը, պատժի արդարությունը, իրավականն էլի ասենք, կյանքը, սեփականության իրավունքը, ճշմարտությունը, սերը եւ սեքսը 11-ը։ Այսինքն ոչ թե բանն է լինում, բարոյական զարգացման փուլը որոշում է, թե երբ որ դուք զարգանում եք կամաց, ասենք ձեր մոտ փոխում է վերաբերմունքը արժեքների նկատմամբ։ Ինչ որ բան ավելի կարևոր է դառնում, ինչ բան։ Դա հատկապես երևում է երեխաներին, երբ որ դուք նայում եք։ Ուրեմն իր համար ասենք թե ամենակարևոր հասկացողությունը բանի բարոյական զարգացման մեջ մարդու արդարության զգացողությունն է, այսինքն որքան համընդհանուր է մարդու մեջ արդարության զգացողությունը։ Օրինակ ես կարող եմ արդար լինել Հովանեսի նկատմամբ, բայց որտեղ իմ ընկերն է, բայց կարող եմ այդքան նույնքան արդար լինել ձեր նկատմամբ, որտեղ մենք համարյա իրար չգիտենք։ Ուրեմն նախ առաջ շատ կարևոր է, որ մարդու մոտ իրապես ասենք թե բանը առաջանում է երեխեք ջան բավականին ուշ։ Փոքր երեխաները բարոյականության զգացողություն չունեն։ Իրենց մոտ մենակ այսպես է կներես ոնց են ասում քաղցրաբլիթի ու մտրակի էֆեկտն է գործում։ Եթե ինքը գիտի, որ դրա համար կպատժի չի անում։ Եթե գիտի, որ կներեք բան կնա, իր համար մարոժնի կառնի, բայց մամա ջան, խաղալիքները հավաքի դե գնա մարոժնի առ։ Եվ այդ առումով ասենք թե երեխեքը սկսած 10 միջին դասարաններում դպրոցի սկսում են բան անել, բարոյական խնդիրներ արդեն քննարկել, ահա, դու խաբար բզիկ ես, դու կներես ես, այսինքն երեխաները փորձում են ինքնուրույն ինչ որ առաջին դատողություններն են ուզում անել բանի մասին,
բարոյական բանը, զգացում ինչ բանն է, եւ ինքն էլ օրինակ ասենք Կոլբերգի մեթոդը հետեւյալն է։ Ինքը հարցազրույցներ անցկացնում։ Այսինքն ինքը մի հատ իրավիճակ է դες առաջարկում, հետո ասում արի զրուցենք այդ իրավիճակի մասին։ Իր մեթոդը կոչվում է կոգնիտիվ։ Ինչ է նշանակում կոգնիտիվ։ Օրինակ ասենք թե հոգեբանները բարձեցին, որ օրինակ ասենք թե երբ որ դուք տեսնում եք բռնության տեսարան, այնպես որ ինչ ուզենա կարաք մտածեք։ Կամ 4 տարբերակ մտածելու։ Ինչպես կմտածեք, ասենք դուք ծառ եք տեսել, կա 5 տարբերակ, թե ինչ կմտածեք այդ ծառի մասին։ Հասկացեք կոգնիտիվ մոտեցումը որն է։ Այնպես որ անվերջ վարիանտներ գոյություն ունեն։ Հասկանում եք, որտեղ միշտ գոյություն ունի մի հատ մտածողության սխեմա, թե ոնց հարկավոր մտածել, ասենք նկարչի մասին։ Կամ որոնց տարբերակներ կարող լինեն, ասենք թե մի քանի։ Եվ իհարկե ասենք իր բանը գլխավորը, ուրեմն բանն է, Հայնցի կոչված դիլեման է։ Ուրեմն ոնց է ասենք թե Հայնցը կինոն է, որ տարապում է քաղցկեղից։ Դա կարող է իրեն կինոջը կարող է բուժել մի դեղամիջոց, որ հիմնված է ռադիոակտիվ նյութի վրա։ Հիմա դեղագործ կարողանում է այդ գյուտը անել եւ ասենք թե ռադիոակտիվ միջոցներով բուժում է քաղցկեղը։ Նույնիսկ այդ հատուկ տեսակը։ Դե ինքը բան անում, ասենք գնում է այդ ռադիոակտիվ բանը առնում է, նյութը առնում է $400, $4000-ով ծախում է։ Հիմա ամուսինն է որ սիրում է իր կնոջը, գնում խնդրում ասում է, երես ասենք երները ու բաներով հավաքվեցին, 2000 եմ հավաքել։ Բան էլի։ Հա, չես զիջի քո դեղը, ասենք 2000-ով, բան էլի, մնացածն էլ եթե պետք լինի, հետո գամ կավակեմ։ Դե ասում որ ամեն մեկը գա ասի իր գինը ասի ոնց կլինի։ Ես իմ գինն եմ ասում, որովհետև ես իմ ոնց են ասում եւ այլն։ Որ դեղագործն ասում չեմ անի։ Ուրեմն Հայնցը որոշում է ինչ անել։ Ասում է գիշերը գնամ, պատուհանը կջարդեմ, կմտնեմ ձեղը կգողանամ։ Ու ստեղ ասենք թե սկսում է, այստեղ բերված են նաև ուրիշ օրինակներ, կամ օրինակ ասենք ձեր աղջիկների վրա, օրինակ բերեմ մի հատ։ Ասենք Երևան, այդ ոնց է կոչվում Երևան մոլ։ Ասենք ընկերուհիները գնացել եք Երևան մոլ։ Ձեր ընկերուհին ասենք թե վերցնում է, sense բանը, ժակետը բանը, կամ բան, մի լավ բան շատ է հավանում, կողմա կորտկայի տակը ու գնում է։ Ստեղ ասենք թե բաները, այդ հսկիչները նկատում են որ գողացել են։ Ինք հասնում է փախնել, լսում եք, բայց ձեզ բռնում են։ Դու գողություն չեք արել։ Սկսում են վախեցնել։ Հեսը կվերցնենք ու ասենք, կզանգենք աշխատանքի տեղ, խայտարակ կանենք եւ այլն։ Դու ասա ով այդ ընկերուհի, հասցեն ասում մենք գնանք, ոնց են ասում, մեր ապրանքը հետ բերենք, էլի։ Հիմա հասցնել ոնց կվարվեք։ Ուրեմն այստեղ այլ դիլեմաներ կա, օրինակ ասենք այստեղ ոստիկանն է, որ իմանում է որ գողացել է Հայնցը դեղը, փրկել է իր կնոջը, բայց բանը գողություն է արել, տենց է փրկել եւ այլն։ Ուրիշ այլ բաներ կան, ասենք երկու եղբայրների դիլեմա։ Դիլեմա գիտեք չէ՞ որն է։ Երկընտանք է այլ թարգմանվում, ինքը նշանակում է ընտրություն, ոչ թե լավի ու վատի միջև, այլ վատի ու ավելի վատի միջև։ Դե սովորաբար կյանքում հենց այդպես է լինում, դրա համար եմ ասում, ուրեմն 6 աշճաններ կան, որ ինքը ասենք թե բան անում, եթե վերցնենք փոքր երեխաներին հատուկ, երեխայի բարոյականությունը կարելի ասել դեռ զարգացած չի։ Եվ ամեն ինչը վախի ու պատժի բանի վրա է հիմնվում, պատիժ եւ հնազանդություն, այսինքն ինչպես կարող եմ, բայց օրինակ ասենք թե երկրորդը միամետ հետանոստական վախ ուժի առաջ, ուրեմն եւ իհարկե ասենք թե օրինակ ասենք թե առաջին աշճանը դա ասենք փոքր երեխաներ են, բայց հետո ասենք թե դպրոցական տարիքի առաջին բաներում ասենք թե բանը երեխեք միած բառ են սիրում խափում ես հա ու կարճ ասած հիմա ուրեմն
Երկրորդ աշյանն ի սկզբունքը հետևյալն է, այսինքն երբ որ ասենք սկզբունքը ես քեզ դու ինձ, չէ՞, ուրեմն ամենակարևորը սկզբունքը խափում ես, տղաջանը չխափեցիր, աշինը խափեցիր եւ այլն, ընդ որում ասենք թե կա ասենք կաշառակեր չինովնիկ, ինքնա չէ ասենք թե բանը, ես քեզ դու ինձ սկզբունքով աշարժում, օրինակ ասենք թե աշակերտը, որ սովորում է ոչ թե բանի համար, գնահատականի համար, որտեղ 5 գործածավ կներես, իրանք գով են տանը, կամ չգիտեմ, դասատում գովի եւ այլն, հա, ուրեմն կպարզա, որ այստեղ մի հատ լավ հեքիաթ կա, բարի կենդանի շմեք, որ երիսկին ու տերտերանթատ ասում են բանը, ոնց ասում դեղ, հիմարը դու ես կամ հիմարը դու, հիմա կարճ ասես ոնց կարելի է պարզել, թե ասենք երիսկինն է հիմար, թե կներես տերտերը ոնց, ուրեմն հարկավոր է դիմել եպիսկոպոսի, այսի թաղի ավտորիտետի մակարդակն է կոպիտ ասած, հա, որովհետև ասենք թե անպայման ասենք գնում ես գողագանի մոտ, գողագանը կներես ասենք թե այդ բանը ոնց են ասում, այդ ոնց այդ կոչվում գողական կանոնները, որ կներես տոչնիով է եղել, էլի, ճշտի մեջ է եղել եւ այլն, էլի, շատ կարևոր է որ օրինակ ասենք թե երկրորդ մակարդակը դա կոչվում է պայմանական մակարդակ Կարճ ասած, այստեղ լավ բան եմ, քորի մեջքս, հետո ես քո մեջքը կքորեմ։ Շատ լավ սկզբունք կա ինձ այլոց։ Փուլ երրորդ, այստեղ շատ կարևոր է։ Փուլ երրորդը դա կարելի ասել, որ մարդու համար, ասենք կարևորագույն բարոյական կողմնորոշումը հանդիսանում ամոթ։ Այսինքն, այս բանը կարելի է անել, որտեղ դա ամոթ է, բայց այս բանը, ասենք թե չի կարելի անել, որտեղ ամոթ չի։ Դա շատ հետաքրքիր է, էլի, որտեղ օրինակ ասենք պատկերացրեք հայ խոպանչի։ Ինքը իհարկե ավանդական մարդ է, դրա համար իր համար ամոթը ու նամուսը կարևոր բաներ են։ Բայց ինձ ինքն գնում է Ռուսաստան, կներես, չկա այդ կներես իր գեղական միջավայրը, եւ ինքը ինչ ասում, արդեն ամոթը կորցնում է լավ։ Հասկացաք։ Հա։ Ուրեմն բարձր է, որ օրինակ ասենք այդ մարդկանց համար շատ կարևոր է, որ օրինակ ասենք այդ իրանց փոքր խումբը, բանը եւ այլն եւ այլն։ Կարճ ասած, ոնց են ասում, էս էլ ավտորիտար, բայց ով է այնտեղ ավտորիտետը, գողականը չի։ Այստեղ ավտորիտետը մենք ենք։ Շրջապատը ինչ կասի մեր մասին։ Հասկանում եք, շրջապատը։ Ну, принципе, ասենք թե օրինակ ասենք թե շատ նացիոնալիստներ, ասենք թե այս մակարդակը շատ են սիրում, էլի։ Ուրեմն ոսկի կանոնը շատ կարևոր է երրորդ փուլը, որովհետև ճիշտն ասած մարդկանց պետք է ավելի զարգանալ բարոյապես։ Որտե միջավայրը կնես բանան, շատ միջավայրին հարմարվելու լավ եղանակը, ոսկի կանոնը։ Ես ուզում եմ, որ ուրիշները լավ մտածեն իմ մասին, ես ուզում եմ նրանց գողացնել, հավանաբար իմ լավ պահված կստիպի մարդկանց սիրել ինձ։ Գիտես, մի անգամ վիճում էին, լավ տղան մասնագիտությունա թե չէ։ Ուրեմն երրորդ փուլը դա այս է մակարդակը, երբ որ լավ տղան ուրեմն մասնագիտություն է դառնում, հա։ Եվ չորրորդ փուլ։ Այսի կներից մեկը մյուսից բետար փուլեր են, ճիշտն ասած, ուզում եմ ասեմ, այստեղ մարդը արդեն սկսում է հասկանալ օրենքի, իրավունքի, արդարադատության, չէ՞, կարևորությունը։ Ինքը հասկանում է, որ եթե կներեք ասենք օրենքները խախտվեն, ոնց որ օրինակ ասենք թե Վրաստանում եղավ Շևարդնաձեի ժամանակ, փաստորեն այնտեղ իշխանություն եկան ովքեր գողականները։ Եվ այդ առումով ասենք թե ինքը օրենքների մեջ սկսում է հասկանալ ու տեսնել, որ օրենքը ոչ թե պատժելու համար է կամ զսպելու համար է, այլ նաև կարող օրինակ ասենք թե պաշտպանի նաև իր իրավունքները։ Օրինակ ուսանողները կարող են իրենց դասախոսին ասել, դու խախտում ես իմ իրավունքները։ Դա արդեն մարդու մտածողության մեջ հայտնվում են ուրեմն նոր բաներ։ Եվ ձեզ ասեմ, ուրեմն շատ կարևոր է հասկանում, որ սա կոչվում է կարգապահական հասարակություն, այսինքն շատ կարգ ու կանոնի հասարակությունն է այդպիսի մարդիկ ստեղծում, եւ ձեզ պետք է ասեմ, ուրեմն
բարոյապես սխալ օրենք է գործել, այսինքն հարկավոր է որ կանոնների հետևել եւ այստեղ շատ կարող է մեղքի զգացողություն, այսինքն եթե դիմակ չես կրում, չնայած կարող է քեզ պետք չի, կոմոդ առաջանա մեղքի զգացողություն։ Բայց կներեք ասենք թե մեկ ուրիշը, ասենք ամոթը դիմակ կրել է։ Հասկանում եք տարբերությունը որն է դիմակ կրողի եւ ում համար ամոթը դիմակ կրել է։ Եվ այլն։ Դրա համար ասենք բան կանենք։ Ուրեմն այսպես շատ կարևոր է, չէ՞, կարգոկանոնի, այսպես օրենքի մարդու, չէ՞, ասենք թե մակարդակը բարոյական, եթե մարդիկ չեն հարգում օրենքներն ու կարգոկանոնը, ես ես կարող եմ ասել, ուրեմն պետությունը չի կարող կայանալ։ Ուրեմն երրորդ մակարդակը պետք է որպեսզի ազգ սարքենք, չորրորդ մակարդակը պետք է որպեսզի պետություն սարքենք, հիմա հետ պայմանական 5-րդ մակարդակն էլ մեզ հարկավոր է որպեսզի պետությունը դառնա զարգացող եւ այլն։ Այս առումով ուրեմն երբ որ մարդը ապրում է սեփական բարոյական սկզբունքներով, հետարքիր բանն, ես ձեզ ասեմ, ուրեմն մարդը սկսում է հասկանալ, որ օրինակ ասենք մարդիկ կարող են ունենալ տարբեր կարծիքներ եւ այդ մարդկանց համար ինքը պլուրալիստական է, այսինքն ինքը հասկանում է ոնց են ասում երրորդ մարդու տեսակետից։ Օրինակ դες բերեմ Նիկոլ։ Հայաստանը բաժանված է նիկոլականների եւ հականիկոլականների։ Եվ այլն, բայց հիմա պատկերացրեք, որ դուք ունեք այնպիսի բարձր պատկերացում, որպեսզի ոնց ասեմ ձեզ, էլի, որպեսզի դուք հասկանաք, որ դա սովորական բան է։ Այսինքն այնպես չի, որ օրինակ ինչ-որ մի բան բացարձակ ճշմարտությունն է, եւ ասենք թե բոլոր պետք է նիկոլական լինեն, կամ էլ կներես բոլոր պետք է համարեն ազգի դավաճան։ Հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Մարդը հասկանում է, որ կներեք, ասենք մեկը ընտանիք է սիրում, մեկը կներես մարոժնի է սիրում։ Հա, չի բան է։ Դուք մոռացաք այն մարդուն, որը կներես աշխարհում ամեն ինչ շատ կակաց է սիրում։ Հա, լինում է բաներ, էլի։ Օրենքը արդեն իր մոտ կոչ չի ընդունվում։ Ինքը հասկանում է, որ օրենքները կատարելը լավ բանն է, օգտակար է, բայց օրենքները միշտ գրված են լինում ինչ որ մեկի համար։ Եվ դրա համար միշտ պետք է մարդը ակտիվ լինի։ Մարդը ակտիվ պետք է լինի, որպեսզի օրենքները անդադար փոխվեն։ Հասկանում եք, որովհետև ասենք թե օրենքները, որ ընդունել են, չէ, ասենք ներդրումների մասին։ Այդ ներդրումների օրենքների շնորհիվ, օրինակ ասենք թե Լեփիկ Սամո բան շաքարավազի վրա բան արեց, միլիարդներ կուտակեց, որտեղ ինքը ներդրումների օրենքների շնորհիվ ազատված էր հարկերից։ Ուրեմն հարկավոր է պայքարել, օրենք կատարելը դեռևս ամեն ինչ չի։ Օրենքներից շատերը, ասենք անարդար է, ինչ որ մեկի շահի համար են գրված, որտեղ մենք բոլորս էլ մարդ ենք, բոլորս էլ կներես առաջին հերթին սահմանափակ մտածողություն ենք, չեմ ասում շահի համար պարտադիր էլի։ Ուրեմն ոնց կարելի է անել, այստեղ կարևորը փոխզիջումն է, այսինքն դու պետք է հասկանաս, որ բոլորը պետք է ունենան իրավունքներ, այլ ոչ միայն ճշտողները, սխալ մարդիկ էլ պետք է իրավունքներ ունենան։ Ուրեմն մենք հիշում ենք Հայնցի դիլեման, որ կինը մահանում էր, կներ դեղ էր պետք, Հայնցը գնաց գողացել։ Ուրեմն բան է անում։ Այստեղ ես կբերեմ, թե օրինակ ասենք ամեն մակարդակի մտածողը, երբ որ ինքը հարցազրույց անցկացնում, ասենք ամեն միանգամից չան, բազմաթիվ հարցեր են տալիս, եւ որի ժամանակ ասենք մարդը բացահայտում է, որ ինքը լավ տղա է, թե կներես օրենքի տղա է, թե ինչի տղա է եւ այլն եւ այլ կամախտի։ Ուրեմն բերենք ասենք թե ամեն մի ոնց են սովորաբար մարդիկ արտահայտում, էլի ամեն աշճանի վրա։ Առաջին աշճան գողանալ չի կարելի, նրանք կբռնեն ու կնստացնեն։ Գողանալ կարելի է, որտեղ դեղագործ ու մեղավոր այդքան բարձր գին է նշանակել։ Ուշադրություն դարձրեք այս բանի վրա, որովհետև մարդը կարող է նույն բանը ասել, բայց ուրիշ կներես արժեքային բաներ։ Երրորդ աշճան, սիրելու մարդու համար ամեն ինչ էլ կարելի է։
իմ մտերիմներ ու իմ ընտանիքը ինձ հասկանա, դա է ամենակարևորը։ Զգացիկ ընտանիքը, ընկերները, միջավայրը, շրջապատը։ Գողանալ չի կարելի, օրենքը պարտադիր բոլորի համար, կարող է փող ճարել։ Գողանալ չի կարելի, պատկերացնենք, որ ինքնաձեռնագործ, իր դրում կգար, որ իրան գողանում են, այդ շրջելույթյան ըմբռնումը արդեն գալիս։ Ուրեմն 5-րդ մակարդակը, դեմոկրատական կարելի ասել, ոչ մի օրենք չի կարող արգելել մի մարդուն փրկել մյուսին։ Նու 6-րդի մասին դրա համար չխոսեցի, որտեղ ես կասկածում եմ, որ տենց մարդ կա, որ տենց եմ ուտեցում, նու չգիտեմ էլի, երբ Բուդդան կամ Հիսուս Քրիստոսն էր այդ մակարդակի մասին ուտեցում, դրա համար կյանքի եւ արդյունության պահպանումը բարձրագույն սկզբունք է։ Նու մոտրապես հասկացաք ո՞ր։ Այսինքն դա հենց այն բանն է, որ մենք տեսնում ենք, որ բանն է, Կոգուտի, ասենք, Կոլբերգի, Իսլավ մարդ էր, տեսեք, ինքը լրացնում է Ինգելհարտին, որտեղ Ինգելհարտը խոսում է մշակույթների մասին, իսկ բանը Կոլբերգը ինքը խոսում է անհատականի մասին, գիտեք, բանը, ասենք, ոնց է, ասենք, Ինգելհարտը ոնց է չապել Հայաստանում ինչ բարոյականություն կա, մի քանի հազար մարդու բան արել, հարցազրույց են արել, այդ արժեքների մասին եւ այլն, էլի, լավ գրանտ են ստացել, մեր սոցիոլոգները, Հայաստանի սոցիոլոգները դրանք իրականացրել են։ Ես այսքանն եմ ուզում պատմել, հուսով եմ, որ օրինակ ասենք ձեզ օրինակ ասենք ինքան խարխշտիկ են խոսում բարոյականության մասին, բարոյական արժեքների մասին, մշակութային արժեքների մասին։ Ես այս բանով այս դրույթի մեջ ուզեցի որ ձեր մոտ ասենք ավելի կարգավորված էլի, մտքեր ավելի կարգավորվեն դրա մասին։ Ինչու, որովհետև նորից եմ ասում, այստեղ ես չեմ եկել, որպեսզի ձեր արժեքները ձեր ձեռքից խլեմ։ Հակառակը, ոնց էր ասում Նիցշե, բան, որ ես եկել եմ մարդկանց վերադարձնելու այնինչ նրանց ապարտկանում, այսինքն, դիպ դրա համար ասենք կարծում եմ, որ այդ բանը, որ մարդը, ոնց են ասում, ունի բաներ, բայց ոնց որ իրանը չելի, հասկանում եք, այսինքն, չգիտեմ, ունեք ասենք մտածել է, ինչի ես մտածեմ, հենա թու տելևիզորի մարդիկ մտածել են, կամ քաղաքական գործիչները, կամ ինչի ես մտածեմ, այնա կներես, չգիտեմ, արվեստաբանը թող մտածի, ես նկարիչ մարդ եմ, գլուխս ինչի համար ցավացնեմ եւ այլն։ Հարցը իմաստը դրա մեջ է։